Բարոձես։ Ես Ռուբեն Վարդանյանն եմ։ Այսօր ես գտնվում եմ մեր ընտանիքի այգում, Փարբիգյուրում։ Էս այգում իմ հայրս տարիներով քար արքար դրել է այս պատերը։ Իմ հետ միասին մենք էն եմ մյասին։ Էս խաղողը, էս պատերը սա ընկերտինքն է, որ ինքը ཐապելա ամենօր որ իմ երեխեքը, իրաթորները, իրաձորները ունենան Հայաստանում իրանք հողը գտորը։ Ուրանցგან՝ ուրանց մի մասնիկն են Հայաստանի։ Ես կանգնած եմ դեր արչեվ իմ Հայաստանի քաղաքացու անձնագիրի ձեռքս։ Իմ համար ça շատ կարևոր որոշում էր, որ ես ընդունել եմ Արցախյան Պատերազմից հետո։ Հաստկանալով մի բան որ այս տարի իրավիճակը չի թույլ տալիս էլ մեզ բոլորին անտարբեր լինել, չմտածել եւ չալանգը ստանան եւ չփորձել փոխել մեր հայկական աշխարհի ապագան։ Ես 18 տարիներ զբաղվելով տարբեր ձևի ծրագրերով Հայաստանում եւ Հայաստան հայկական աշխարհում թողել եմ շատ հարցեր ուջների վրա։ Այսօր ես ուզում ասեմ գաննով այս հողի վրա իմ համար շատ կարևոր տեղում որ ես տեր եմ ես տեր եմ այս հողի ես տեր եմ հայաստանի ես տեր եմ հայ աշխարհի մենք ենք տերը ես, ես հասկանում եմ որ դառնալով տեր ես պետք է պարտականություն ունենաս որ ես ավելի շատ բան եմ անելու քան դես արել եմ միջև այդ 20 տարին եւ ես հասկանում եմ որ դառնալով հասարակական գործիչ նա ինվերա մեծ բերեմ վերցնում եւ իմ պարտմեծ պարտականություն ես դուս եմ գալիս այն միջավայրից որ հագիս կարաբրե այն միջավայրը որը ստեղծել եմ իմ քրտինգով իմ աշխատանքով տասնյակ տարիներ ես հասկանում եմ շատ բաներ եմ դժվարություններ ասեմ իմ ընտանիքի համար բայց ես չեմ դես նույնի չառնար մեզ բորոյ համար այն իրավիճակը որ մենք ապրում ենք հագիս մեկյանքով մոսկվայում 파րիզում գլենդելում կամ բուենոսարեսում չի աշխատելու Մեր դալը երակը, որով մենք իրար հետ միասին միանանք եւ իսկապես գործենք ապագա հեգականը։ Միացեք ապագա հեգական շարժմանը, որի նպատակն է ստեղծել օրակարգ այն հարցերի, որոնց պատասխանները մենք կարող ենք գտնել եւ իրականացնել մենակ իրար հետ միասին։ Ես վստահayım, որ մեր այսօրվա ճկնաժամը եւ այսօրվա մեր քննությունը մենք կարող ենք դարձնել մեր ուժը։ Եվ վստահ են որ մենակ հունիսի 21-ի դեպի այդ միասին մենք գարանք սկսենք նոր ուժեղ Հայաստան պետություն, նոր ուժեղ հայկական սփյուռք եւ նոր ուժեղ Արցախ իր այդ նոր բանաձևը գտնելու ճամփարը։ Միայն այն ազգակունի ապագա, որ կգտնի նոր բանաձևը համագործակցության, պետական եւ աշնավոր հ𒀜վածների։ Միայն այն ազգական ապագա, որը ունենալով ուժեղ պետություն եւ պահպանելով իր ազգային արժեքները գտնի բանաձևը համագործակցության ուրիշ ազգերի ուժպետությունների հետ։ 21-րդ դարը բոլորի արժեվ շատ լուրջ խնդիրներ դրել։ Միայն իրար հարգելով, հարգելով առաջին հերթին ինքդ քեզ, հարգելով քո անձը եւ հարգելով ապագան որ մենք big audience-ը մեր եկեկի համար մենք իսկապես կարող դառնանք դերը մեր ապագայի այս այգին ունի պատմություն 500 տարվա ես երազում եմ որ մի քանի 100 տարի հետո իմ թորներից թորի թորը կանելու այս հողի վրա ու հայեր խոսալու հասելու ինքը պարտող ինքը հայ է